Vah vah. Բալի ես, բալի ես։ Ավտոնում նա։ Ահա, թաղապետարան չեք զանգե։ Թաղապետարան զանգել ենք։ Եկան ինչ են ասում։ Չես ենք դան չէ։ Ինչ են ասում։ Հաստական քաշեն քանենք արա։ Քաշեն քանելով չի, բա փոխհատուցումը։ Ես չգիտեմ։ Հավ։ Իսկ կասկոյա։ Չեն քո։ Ինչ ավտոնի չեն ասում։ Ուզեցած ասենք, ասում է 2002 թիվը չեն կանեն ասում։ Հավո ջան, թե չեն կանեն։ Իսկ 600 պապ, 600 ծառնա։ Իս ինչ է այս 2 ժամը։ Մտած ծառը։ Հա։ Normal etsar. Ana şimdi mi kötü arak kosa, hangar mı es? Ha, ettim. Walking, walking. Gidem, gidem. Chestin mi çağırdı? Sağ kahvesi. Mektir ne de şu şekilde sağ yardı var. Hamut. Հապայի չարեց, ես ես տողքի շերտ եմ ունում։ Բայց ես իմ ուրջ ասվովարը։ Հաբուջան իսկութ համար են ձողեց հարապետարանից։ Եվ ուրը անում ասվովարը։ Ինչ ասվիտ։ Ասվ որ զանանեն։ Ընդեղ էլ ա չէ։